Անուն Գյումրու բարգավաճման։ Մեկ բացիկ, մեկ բնակարան ծրագրից մինչև մեկ դետալ եւ Գյումրին առանց տնակների ակցիա։ Իմ քալի падգամավորները եւս միացել են Գյումրին առանց տնակների ակցիային, բայց այցի հիմնական նպատակը Շիրակի մարզով անցնելն ու մարդկանց խնդիրները լսելն էր։ Այս այցելությունը մարզային նախատեսել էինք դեռևս ամիսներ առաջ, որ արցակուրդի շրջանը, քանի որ գոնե մի փոքր ազատ ենք լինելու, նվիրենք հենց մարզերում այցել մարզերում բնակիչների հետ հանդիպումներին։ Մի հատված եղել է Անի Պեմզայում, պիտի գնանք նոր կյանք Մարալիկ։ Այցի առաջին տեսանելի քայլը գեղանկարչուհի Սուսաննա Մկրչյանի Գյումրի Ալեքսանդրապոլ շարքի գեղանկարի 15,000 կտորից իմ քայլի գնումներն էին, բայց մարդիկ իրենց հոգսերից էլ են պատմել։ Ապրուստի միջոց վաստակելու խնդիր ունեն մարդիկ այսօր, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի համայնքները զարգանան, հենց համաչափ զարգանան, որպեսզի բոլոր համայնքներ ունենան իրենց համար կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքներ, արտադրամասեր։ Գյումրին տնակից ազատելու համար օգնել ցանկացողները գնում են 1 մասնիկը 1000 դրամով։ Խճանեկարի մասնիկները նաև երկրից դուրս են հասել։ Մյակ գյումրեցի Գերմանիա ապրող հայ, որը կնելով ասես մի կտորը իմ հետ տանեմ, այնտեղ հայ համայնքին ներկայացնեմ ծրագիրը, 25-ին հետ եմ գալու, փորձեմ իրանց էլ իմ հետ բերել։ Ամեն մի կտոր խճանկարով Գյումրին 2500 տնակից ազատելու պետության նպատակից բացի, մեզանից ամեն մեկն էլ կարող է Գյումրիին վերադարձնել այս գեղանկարի գույները։ Լիլիթ Հարությունյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։